Վերջին 3 օրերի վերահաշվարկի արդյունքում Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ստացած ձայները ավելացել են մոտ 850-ով։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքինը 750-ով, իսկ Սերգ Սարգսյանի կուսակցության մասնակցությամբ ձևավորված պատիվ ունեմի ձայները ավելացել են 3-ով։ Այսօր վերահաշվարկի վերջին օր ազատության հետ զրույցում թվերը ամփոփեց կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանը։ Բայց սա ընդհանուր արժեք է, տեղեր կա գուցե մի երկու հատ ավելացել է, տեղեր կա մի երկու հատ պակասել է ու զրոյացել է ընդհանուր գումարում։ Կարող եմ ասել, որ փոփոխությունների մեծ մասը պայմանավորված է նաև ոչ միայն վերահաշվարկով, այլ նրանով, որ սխալ էր մտքագրված, և քանի որ սխալ էր մտքագրված արդյունքները, այդ տեղամասերի վրա կար առանձնակի ուշադրություն, հետո երբ բացվեց և վերահաշվարկվեց, պարզ դառավ, որ այդ ուշադրությունը ոչ թե նրա համար է, որ արդյունքների ամփոփման հետ կապված խնդիրներ կան, այլ որ մտքագրման կամ անուշադրական արտագրության անուշադիր արտագրության սխալներ կան։ Վերահաշվարկ իրականացվել է 83 տեղամասում, որից 33-ում կողմ ձայների որևէ փոփոխություն չի եղել։ Թվերի նման փոփոխությունը կարող է ազդել մանդատների քանակի վրա, հարցին Սմբատյանը պատասխանում է. Կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռևս նման հաշվարկներ չի արել և գրառումները, թե որ ուժը քանի մանդատ է ստանում, ոչ պաշտոնական են։ Գիտեք, մանդատները մենք ոչ այն ժամանակ ենք հաշվել, ոչ էլ հիմա ենք դեռ հաշվել, բոլոր արդեն մանդատ են հաշվում։ Մանդատները կհաշվենք և կասենք հանրությանը ամսի 27-ին, որովհետև դրանից շուտ մենք մանդատ չենք կարող հաշվել, որովհետև կարող է օրինակ դեռ տեղամասային տրական հանձնաժողովների արդյունքների հետ կապված այլ վարչահարության վարույթներ լինեն, օրինակ տարածքային տրական հանձնաժողովներում, որից դեռ մենք չենք ստացել անգամ բոլոր որոշումները։ Նախնական տվյալներով ամենաշատ ձայները ստացել է քաղաքացիական պայմանագիրը 53.92% կամ 687414 ձայն։ Երկրորդ տեղում է Հայաստան Դաշինքը 21.04% կամ 268300 ձայն և երրորդում Անցողի Քշեմը չհաղթահարած, բայց խորհրդարան անցնող պատիվ ունեմը 5.23% կամ 66647 ձայն։ Սմբատյանը կարևոր է համարում ընդգծել, որ մի ուժի ձայները մեկ այլ ուժի ձայների հաշվին չի ավելացել, այլ պարզապես մուտքագրման խնդիրներ են եղել։ Եղել են մուտքագրման այնպիսի թերություններ, որ տող են շփոթել, և օրինակ Հայաստան Դաշինքի ձայները մուտքագրվել է Հայաստան Եվրոպական կուսակցության օգնին, որովհետև մի տող բարձր ընդամենը, անգամ դրանից է երևում, որ այսպես սխալ մուտքագրում է։ Ազատությունը այսօր եղել է թիվ 6 տարածքային ընտրական հանձնաժողովում, որտեղ միայն 1 տեղամասային հանձնաժողովի արդյունքներն էին վերահաշվարկվում։ Տարածքայինում վերահաշվարկի որոշումը ընդունել էին սեփական նախաձեռնությամբ, ոչ թե որևէ քաղաքական ուժի դիմումի հիման վրա։ Տարածքային հանձնաժողովի նախագահ Սոնա Սարգսյանը ազատությանը փոխանցեց, որ վերահաշվարկը ձայների տարբերություն ցույց չի տվել։ Գրառումների հետ կապված որոշվեց, որ արվի վերահաշվարկ սեփական նախաձեռնությամբ։ Ասեմ, գրված էր գրառումը, գրված էր, որ 14 անց չեն ստորագրել ցուցակներում, բայց քվեարկության կտրոնները և ինքնասոսնձվող դրոշմանիչների թիվը համապատասխանում է դրանց ելիներով, որոշվեց, որ վերահաշվարկ իրականացվի։ Վերահաշվարկը ցույց տվեց, որ իրականում ցուցակներում ստորագրությունները պակասում էին, չնայած բոլոր քվեարկության կտրոնների վրա դրոշմանիշը դրված էր, դե դրա արդյունքում անճշտությունների թիվը ավելացավ։ Կիրակի ընտրությունից ուղիղ 1 շաբաթ անց կենտրոնական ընտրական հանձնաժողովը նիստով կարցանագրի 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների վերջնական արդյունքները։